Երևանը բնակ Կարինե Քարամյանի տան պատերի ծեփերը պարբերաբար թափվում են, նման վիճակում տունը հայտնվել է ջրի արտահոսքի պատճառով։ Բնակարանս ռեմոնտից հետո երևի մի 9 ամիս հետո ցույց տվեց, որ սենց խոնավություն է։ Վերանորոգումը եղել է 6 տարի առաջ։ Շենգավիթ վարչական շրջանում գտնվող նախկին 3 հարկանի հանրակացարանի բնակիչներն այլևս չեն կարողանում ապրել նման պայմաններում։ Խոնավություն, բորբոսնած պատեր, թացանկողին, շնչառական օրգանների հետ կապված տարբեր հիվանդություններ։ Չեմ կարողանում գիշերները կարողանամ նորմալ քնեմ, ինչքան կարող եմ էլեկտրականություն միացնել, որ կարողանամ իմ գոյությունը պահպանեմ։ Պահա եղել, որ այսինց կեսը լրիվ ջուր ալծված եղել։ 2007 թվականին նախկին հանրակացարանը վերանորոգել է Նաիրի շինընկերությունը բնակիչների հավաստմամբ վերանորոգումից կարճ ժամանակ հետո։ Բնակարաններն ավելի անմխիթար վիճակում են հայտնվել։ Պատճառը շենքի ընդհանուր օգտագործման խողովակների ոչ պիտանի լինելն է։ Վերանորոգման կարիք ունեն նաև դիտահորերը։ Իրանք էլ ասեցին, այդ մեր ռեմոնտից հետո ավելի կվատանա։ Ցեմենտը ոնց բերեցին, նենց էլ տարան։ Բայց այդ մեր նկուղային հարկը պատվալը պետքա ցեմենտով, ավազով, հետո հեղուկ բերեցին ինչ որ բանի համար, խոնավ բնակարանի համար ու չերևաց հետո։ Նախկին հանրակացարանի բնակիչները բազմիցս դիմել են թե թաղապետարան, թե քաղաքապետարան, սակայն որևէ հստակ պատասխան չեն ստացել։ Վարչական շրջանը այսօր չի կարող նման գումարներ հայթայթել կամ բյուջեից հատկացնել, որպեսզի վթարները վերանորոգի։ Բնակիչները պատրաստ են նաև սեփական ուժերով վերանորոգել բնակարանները, եթե դրանք վերջապես սեփականաշնորեն։ Իսկ Շենգավիթի թաղապետարանից մեզ հայտնեցին, որ իրենք նման իրավասություն չունեն, քանի որ նախկին հանրակացարանի շենքը չի պատկանում վարչական շրջանին։ Հարցը կարող է լուծել միայն քաղաքապետարանը։ Մենք ներկայացնել ենք քաղաքապետին, որպեսզի քաղաքապետը համայնքի ավագանու հետ միասին պայմաններ ստեղծեն, որպեսզի կարողանանք սկզբից շենքը ճանաչենք որպես համայնքի սեփականություն, դա հետո նոր մասնակիորեն անջատենք, տարանջատենք, օտարենք բնակիչների անունները։ Տաթևիկ Ազիզբեկյան, Արթուր Ղահրամանյան, Կարեն Չիլինգարյան, IPF